Այսօր հունիսի 1-ն է երեխաների տոն օրը, որն իր ծնունդով փչացրել է Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Եվ մենք չենք կարող այսօր չնշել նաև վերջինիս ծնունդը, եւ չենք կարող չբերել այս հրապարակ, խորհրդանշական Գյումրու հրապարակ փուչիկներ, որոնց վրա գրած են նրա փուչիկ խոսքերը. Արցախը Հայաստան է եւ վերջ։ Հալակաչափերը պիտի հանվեն։ Հայաստանում կոռուպցիա չկա։ Անհատ տաքսիստները լիցենզիայի վճար չեն տալու։ Հայաստանում այլևս չկա մենաշնոր։ Ձերքս կկտրեմ, բայց չեմ ստորագրի։ Հայաստանում սկսվելու է ներգաղթ, ոչ մի փոխզիջում չի լինելու, որդուս տալիս եմ գերիների դիմաց։ Հայ Հայաստան, հայերիք եւ ռուսաց։ Հայ Հայաստան, հայերիք եւ ռուսաց։ Հայ Հայաստան, հայերիք եւ ռուսաց։ Մենք մնացեք սիրելի արմենիացիներ։